Amzade Ermenov, վերջին ժամերի, անգամ չասեմ օրերին ընթացքում տեղի ունեցող իրադարձություններին, երևի մի քանի հիմնականը նշենք, հա? Առաջինը դա Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի և Արամ առաջին կաթողիկոսի ուղերձներն էին կապված նրա հետ, որ պահանջում են նույնպես վարչապետի հրաժարականը։ Ի դեպ, այստեղ շատ կարևոր էր, որ մայրաթորից եկած ուղերձը դա անձնավորված չէր միայն կաթողիկոսով, այդտեղ փաստորեն հոգևոր դասի կարծիքներ, այդ թվում եպիսկոպոսների։ Եվ հետևաբար մենք ունենք երկու թևիցել և Սփյուռքյան, եթե այսպես փորձենք ձևակերպել, և ընդհանրապես ամենայն հայոց կաթողիկոսի և հոգևոր դասի ուղերձը, գնահատականը իրավիճակի և ելքը, որպես այդպիսի նրանց կողմից ամրագրվող վարչապետի հրաժարականը։ Երկրորդ, երևի բոլորս տեսնում ենք, հետևում ենք ընթացքին, որ ավելանում է համայնքների, համայնքապետերի, համայնքների ավականիների թիվը, որոնք պահանջում են վարչապետի հրաժարականը։ Եվ միևնույն ժամանակ այսօր, քանի որ լրացել էր ընդդիմության կողմից տրված վերջնաժամկետի ժամը, մինչև 12-ն էր, հիշում ենք բոլորս, արդեն քաղաքացիական անհնազանդության բավականին մեծ գործողություններ, ակցիաներ էին տեղի ունենում Երևանում և ոչ միայն Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում և տարբեր քաղաքներում։ Սա եթե իրավիճակի հետ կապված։ Հիմա անդրադառնալով ուղղակիորեն արտաքին քաղաքականին առնչվող մի քանի հարցերի, երեք բոլորի ուշադրության կենտրոնում էր Լավրովի հանդիպումը Հայաստանի արտաքին գործերի նախարարի պաշտոնը զբաղեցնող անձի հետ, ես չեմ ցանկանում այս հանդիպման բովանդակային էլեմենտին անդրադառնալ, որովհետև անձը, ով այսօր ներկայանում է որպես Հայաստանի Հանրապետության արտգործնախարար, բովանդակային ոչ մի էլեմենտ ապահովելու հնարավորություն չունի։ Չասեմ ունակություն չունի անձին չվիրավորելու համար, բայց որևէ հնարավորություն չունի, որովհետև եթե մարդը նշանակվել է վարչապետի կողմից, վարչապետի աթոռը զբաղեցնողի կողմից, որի հետ կապված տեսնում ենք երկրում ինչ է տեղի ունենում, և շատ լավ հասկանում ենք, որ բոլոր ճակատներում պարտությունից հետո ակնկալել որևէ նորմալ գործընթաց անհնար է, նրա կողմից նշված արտգործնախարարը ընդամենը կարող է հեզ ու հնազանդ կանգնել կոլեգայի կողքին ժամանակ առ ժամանակ, ինչ-որ բաներ կոնտեքստի ներս, ինչ-որ բաներ կոնտեքստից դուրս, փորձելով արտահայտել, այսինքն արդյունքում պլան կատարել, ոչ թե պաշտպանել երկրի և պետության շահերը։ Եվ մենք այս իրավիճակը ունենալու ենք, բնականաբար, մինչև այն պահը, երբ կլինի վարչապետի հրաժարականը և կլինի նոր կառավարություն, որից էլ արդեն կարող ենք ակնկալել ինչ-որ բովանդակային աշխատանք, այդ թվում արտերկրի գործընկերների հետ։ Նույն այս ֆոնին տեղի են ունենում իրադարձություններ, որոնց անդրադառնալիս ուղղակի էմոցիոնալ բաղկացուցիչը ցավը այնպիսին է, որ անգամ սառը դատելն է շատ բարդ, խոսքը վերաբերում է թե Արցախում, թե Սյունիքում, միշարք համայնքներում տեղի ունեցող իրադարձություններին, երբ օրինակ գյուղապետը կամ գյուղի համայնքի տղամարդիկ ադրբեջանցիների հետ բանակցում են, այդ բանակցությունների արդյունքում նահանջում են, փորձում են պայմանավորվել հողօգտագործման խնդիրների հետ կապված և այլը, չգիտեմ, զգում ենք արդյոք այս ամենի ներքո, որ հիմա մեր աչքի առաջ այդ մարդիկ, մեր համակաղակացիները, մեր պետության ժողովրդի ներկայացիչները, մարդիկ, որոնք առանց այն էլ ճկված են ցավի տակ, եթե այսօր նրանք իրենց մեջքին չեն տեսնում երկիր և պետություն, նույնը վերաբերում և վերաբերելու է բոլորիս վարչապետի ամեն ավել ժամի հետ կապված։ Այս կոնտեքստում ևս մի էական հանգամանք ես կուզենայի նաև օգտվելով եթերի հնարավորությունից դիմել այս պարագայում Ֆրանսիայի, մեր Սփյուռքի, մեր ֆրանսիահայ համայնքի ներկայացուցիչներին։ Պետք է հասցնել Ֆրանսիայի պետական մարմինների ուշադրությանը, կենտրոնացնել նրանց հարցի հետ կապված, որ սպասվում է արտգործնախարարի պաշտոնը զբաղեցնողի այց Ֆրանսիա, Ֆրանսիայի ցանկացած պաշտոնյա, ով կնստի նրա այդ հանդիպման, շատ լավ պիտի պատկերացնի, որ իր դիմաց իր կոլեգան չէ և մարդ չէ, որը ներկայացնում է Հայաստանի Հանրապետության շահերը և որևէ կերպ կապ չունի այդ շահերի տեսլականի պատկերացման հետ և այլն։ Որպեսզի հետո չլինեն նորից թյուրիմանություններ, որ նույն Ֆրանսիայի արտգործնախարարը
Հանրային ձևով ասի նույնիսկ ազգային ժողովում, որ Հայաստանի գործընկերները մեզ անգամ չեն խնդրել Արցախի անկախության ճանաչում, ուղղակի ի սկզբան է թե մեր համար, թե ֆրանսիական պաշտոնյաների համար, պարզ լինի, որ նրանք հիմա շփվում են անհայտ ծագման պաշտոնյայի հետ, որի հետ կապված որևէ բան պայմանավորվել է, կամ որի հետ որևէ օրակարգ քննարկել է, չնայած կասկածում են, որ օրակարգ ունի, որևէ իմաստ չունի, ուղղակի իմաստ չունի, որտեղ այդ մարդը երկիր չի ներկայացնում, շատ պարզ պատճառով երագույնը չի կարող լինել Նիկոլ Փաշինյանի մեջքին կամ նրան նշանակած որևէ պաշտոնյայի մեջքին։ Եվ ևս շատ պարզ բովանդակությամբ, անգամ նոր նշանակված ցանկացած պաշտոնյա, եթե համաձայնում է ստանձնել այդ պաշտոնը, կիսում է պատասխանատվություն ողջ արած չարածի համար այս թիմի և այս ամբողջական պարտության համար, որը մենք ունենք այսօր, և արժանապատվությունը ուղղակի գետնով տված, դեռ ինչ-որ իներցիայով շարունակում ենք այս ընթացքը, մինչև մարդը արդեն կասկածում են, որ կհասկանա ուղղակի ինչ-որ ձևով կհեռացվի երկիր ներկայացնողի դերակատարումից։ Սա է, որ ունենք։ Սակայն, ես ավելի շատ կուզենայի, որ մենք արդեն իսկ սկսենք մի փոքր այլ բովանդակությամբ խոսել։ Այն, որ վարչապետին մնացել են ժամեր, օրեր, կարևոր չէ, բայց հաստը նրանում է, որ ցանկացած եկող իշխանության համար շատ կարևոր է լինելու ժամանակի խնդիրը։ Ամեն ինչ այն կարգի է քայքայված և ավիրված, որ հետո նորից կորցնել ժամանակ, կորցնել օրեր, ինչ-որ բաներ մտածելու համար փաստը կայանալուց հետո, դա մեր համար բավականին շատ մեծ, այսպես կարող է բացթողում լինել իր հետ բերող բավականին խնդիրներ։ Հետևաբար, արդեն իսկ պետք է սկսել աշխատել, պլանավորել Պոստ Նիկոլյան Հայաստանի առաջնահերթ անելիքները, և այս առումով երևի թե փոքրիկ անդրադարձ կամ որպես, ասենք այսպես, մեկնարկ մի քանի ուղությունների հետ կապված համակարգելով, որովհետև կան խնդիրներ և թեմաներ, որոնց մասին առաջինացել ենք խոսելու։ Առաջին հերթին այս պարագայում, ուրեմն խոսքը վերաբերում է հետևյալին. պետք է լինի գործողությունների ծրագիր, դիվանագիտական աշխատանքի արտաքին քաղաքական ուղենիշների հետ կապված ըստ ամենակարևոր ուղությունների։ Գործողությունների ծրագիր, որը թույլ կտա այս իրավիճակում հետամուտ լինել մեր ազգային պետական շահերին, հաշվի առնելով ամբողջ քայքայածը, ամբողջ ավիրածը, որի հետ հիմա գործում ենք։ Երկրորդ էական հանգամանք, դրա իրականացնողների կազմի ամրագրում պիտի տեղի ունենա։ Եվ երրորդ էական հանգամանք, զուգահեռաբար, հնարավորինս արագ պետք է տեղի ունենա, այսպիսի բառ օգտագործեմ, վերամեկնարկ։ Այդ վերամեկնարկի խոսքը վերաբերում է հիմնական ինստիտուցիոնալ մի քանի կառույցի, եթե խոսում ենք արտաքինի մասին։ Հասկանալի է, որ նա շատ ավելի լայն է, եթե մյուս ոլորտները գումարենք։ Առաջինը՝ արտաքին գործերի նախարարություն։ Երկրորդը՝ վարչապետի աշխատակազմ արտաքին քաղաքականության, արտաքին կապերի հետ առնչություն ունեցող ստորաբաժանում կամ ստորաբաժանումներ։ Երրորդը՝ անվտանգության խորհրդի աշխատակազմ։ Սրանք մարմիններ են, որոնք պիտի գլոբալ ռեստարտի ենթարկվեն։ Ռեստարտի ընթացքում կամ ռեստարտից առաջ երկու ամենակարևոր խնդիր պետք է լուծել։ Այս հիմնարկներից, այս կառույցներից որևէ փաստաթուղթ չպետք է կորի, մենք սրա մասին խոսել ենք։ Երարխիկ կառուցվածքով ամեն ներքևի օղակը հնարավորինս ամեն ինչ պիտի անի փաստաթղթերը պահպանելու համար։ Երկրորդ էական հանգամանք, այս կառույցներում ղեկավար մարմինները կամ մարմինները, որոնք ի պաշտոն են ներկայացրել են Հայաստանի Հանրապետությունը, օրինակը բերեմ ԱԳՆ-ի վրա, նախարարի տեղակալներ, վարչության պետեր, արտակարգ և լիազոր դեսպաններ, շատ լավ կլինի, որ հիմա արդեն սկսեն կազմել իրենց հաշվետվությունները։ Հաշվետվությունների մի քանի էական կետ, որը պարտադիր պիտի ունենան ամեն արած հերթական հիմարությանը իրենց վարչապետի, ինչ ձևով են արձագանքել, որպես նախաձեռնություն և որպես իրականացումից եղած պրոբլեմներ։ Այս հաշվետվությունները պատրաստ թող սպասեն, պատրաստ հաշվետվություններով։ Իդեպ, հաշվետվությունների մեջ որևէ կերպ չօգտագործել տարաբնույթ, չգիտեմ, բառակազմեր, նախադասություններ, որոնք հնարավոր չի լինելու հիմնավորել փաստաթղթերով։
Այսինքն սեփական տված եզրակացություններից, հաշվետվություններից, առաջարկներից, նախաձեռնություններից, կատարողականներից թող դուրս բերեն այն հատվածները, որով փորձել են սեփական երկրի քաղաքական ղեկավարությունը, իրենց քաղաքական ղեկավարությունը, իդեմս վարչապետի եւ անմիջական հիերարխիայի վարտակին գործերի նախարարի ահազանգը հնչեցնել, ցույց տալ իրական պատկերը։ Եթե չեն արել, սա այլ վերաբերմունք է նախատեսում, եթե արել են, հետևողական չեն եղել, այլ կարգի վերաբերմունք է նախատեսում, եթե արել են եւ հետևողական են եղել, դրիվ այլ կարգի վերաբերմունք է նախատեսում։ Բայց կրկնում եմ, սա չպիտի լինի բարերով, խոսքերով, համուզելու փորձերով, այլ լինի փաստացի քաղվածքներով իրենց արած աշխատանքից, որը ունի փաստաթղթավորում, ամսատվով, օրով, ժամով եւ այլն։ Աշխատանք, որը փորձեք իրականացնել հիմա, մի թողեք հետոյի, որը որպիսի վերամեկնարկի ժամանակ մի կողմից թասը չորի, այդ չվառվի, եւ մյուս կողմից շատ կարեւոր էլեմենտ, որ նոր իշխանությունը իր գործողությունների ծրագրի հետ կապված հասկանա, կան արդյոք մարդիկ եւ որքան են նրանք, ում հետ հնարավոր է ճանապարհ սկսել սեփական երկրի եւ պետության շահերը պաշտպանելու հարցում։ Նույնը վերաբերվում է անվտանգության խորհրդի աշխատակազմին, նույնը վերաբերում է արդեն իսկ նշեցի կառավարության աշխատակազմին, արտաքին կապերի հետ առնչվող ստորաբաժանումներին, ստորաբաժանմանը կամ ստորաբաժանումներին։ ԱԳՆ-ի մակարդակով մոռացեք ձեր բոլոր ռոտացիաները, մոռացեք հիմիկվա նշանակումները, գրոշի արժեք չունեն հիմա այն բոլոր քայլերը, որոնք ներս ու դուրս դիվանագետների փոխանակում են անում, որտեղ այս ամենը ընկալվելու է պատասխանատվությունից փախնելու եզրույթում, ոչ ավել, ոչ պակաս։ Եվս մի կարևոր հանգամանք, ժամանակն է, որ հիմա շատ արագ կառուցվի գործողությունների ծրագիր երկու հարցի հետ կապված։ Առաջին, նոր կառավարությունը պիտի ունենա իր ներկայացուցիչը եւ ներկայացուցիչ գրասենյակը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, իր ֆունկցիաներով, իր առաքելությամբ, իր անելիքներով, իր հաշվետվողականությամբ։ Սրա մասին պետք է մտածել, այստեղ պետք է ամեն ինչ ուրվագծել, հետո ժամանակ չկորցնելու համար։ Երկրորդ տեղական հանգամանք, իրավական եւ քաղաքական միտքը հայկական, հիմա պիտի փորձի գտնել պատասխանը հարցի, ինչ անել Արայիկ Հարությունյան։ Այսինքն մի կողմից հնչեցվող կարծիքները, որ նրա հետ կապված բոլոր խնդիրները առնչվում են նախագահի ինստիտուտին իր բոլոր նրբություններով այս պահից բխող, այո, կա այսպիսի խնդիր, բայց միևնույն ժամանակ առաջինը չկան անելանելի իրավիճակներ, եւ շատ կարեւոր հանգամանք եւս, Արայիկ Հարությունյանը ինստիտուտ փրկելու գործառույթի ներքո չպտի ունենա հնարավորություն փրկել ինքն իրեն, իր դեմքը եւ իր ամբողջ հանցավոր գործունեությունն ու անգործությունը, եւ միգուցե իրավական գնահատականով հետո դավաճանության արկայությունը։ Այսինքն այստեղ պետք է գտնվեն լուծումներ, որոնք եւ քաղաքական եւ իրավական տեսանկյունից բավարարում են օրվա պահանջներին, մարտահրավերներին եւ ստեղծում են հնարավորություններ թե արժանապատվության իմաստով, թե քաղաքական գործընթացի իմաստով, թե օրակարգերը զարգացնելու իմաստով։ Ես հատուկ այսօր չանդրադարձա հումանիտար խնդիրների բլոկին, որի մասին շատ է խոսվում, բայց կարծում եմ, սրան էլ կունենանք հնարավորություն անդրադառնալու, սրան եւ իհարկե ոչ միայն։ Այս ամենը պետք է սկսել անել վարքյան շուտ, անկախ նրանից, թե ժամեր, թե օրեր հետո այս երկիրը կազատագրվի Նիկոլ Փաշինյանից։ Կարեն Բեկարյան, Տողերի Արանքում, Արմիս։